քննարկումներով նաև բոլոր մասնագետների հետ աշխատելով, ոչ թե հրատապ ինչ-որ մի հաստատուց։ Գորիսի քաղաքապետը ենթակա է կալանավորման, թե չէ։ Գորիսի քաղաքապետ պարոն Արուշանյանի հետ կապված բազմիցս մամուլում քննարկվել է, ասել ունենք դատական վճիռ, որով որ երեք, այսպես ասած, հատվածից մեկի հետ ինքը համաձայնություն չուներ, դա է, որ չպետք է զբաղեցնի քաղաքապետի պաշտոնը, տուգանքը վճարել էր, մնացած մասով էլ էր համաձայն, ներկայացել է հենց Սյունիքի մարզի պրոբացիայի ծառայություն, ծանուցվել է, այնտեղ իրավական գործընկեր, իրանց փաստաբանները հարցեր են առաջ քաշում, որի հետ որ ես որպես նախարար եւ պրոբացիայի ծառայության, այսպես ասած, անունից այսօր խոսող մարդ, ասում եմ, որ համաձայն չեմ, բայց այդտեղ մի հատ կարևոր ներկություն կա, որ այսօր մենք ունենք ընթացիկ դատական գործ, դրա համար տենց հատուկ կարծիք չասեմ, բայց սպասենք սեպտեմբերի 3-ին, 4-ին կարծեմ նիստա լինելու կտեսնենք։ Բողոքը կարծեմ մերժվել է պրոբացիայի ծառայության դեմ։ Այդ բողոքը բողոքը, չէ, հակառակը, պրոբացիայի ծառայության մի բողոքը բավարարվել է, որը որ հետևյալի մասին էր. Այսինքն օգուտ պրոբացիայի ծառայության որոշումը կայացվել, այդ ան հարցածներ, որ պրոբացիայի ծառայությունը իրազեկեց անուցել էր ավականուն, որ կա դատարանի վճիռ եւ այսուհետ պարոն Արուշանյանը չի կարող հանդես գալ որպես քաղաքապետ, ավականին ինքը ներկայացել էր, որ իբրև թե ինքը չունի նման լիազորություն, բայց այդտեղ դատարանը ճիշտ էր համարել պրոբացիայի օրինական գործողությունները։ Այսինքն ունի լիազորություն, ավականին անդրված քաղաքապետ է։ Տեսեք, կա դատարանի վճիռ, որը շատ հստակ գնված է, որ պարոն Արուշանյանը չպետք է լինի քաղաքապետ, երկու տարբերակ կա, այդտեղ կամ հրաժարական է տալիս մեր հարգարժան քաղաքապետը, կամ ավականին ունի իմ գնահատմամբ լիազորություն, անվստահություն հայտնելու հենց այդ հիմքի վրա, բայց այստեղ արդեն քաղաքապետը օրենքի մաս կա, ներողություն, ոչ թե օրինակ ավականում անդամները կարծում են, որ Գորիսի քաղաքապետը իր գործունեությունը ճիշտ կամ լավ չի իրականացնում։ Այն ինչն է հաճելի, որ դատարանն է ի վերջո որոշում, ոնց պետք է տեղի ունենա պրոցեսը, ամեն դեպքում կա դատարան։ Կարող է դատարանը պարտադրել, որ հիմա Արուշանյանը, ներողություն, հիմա Արուշանյանը ավելի շատ իշխանական գծի մեջ է, կարող է դա որոշակի փոփոխություններ առաջացնի եւ վերանայվի այն որոշումը, որը կայացվել է, չնայած որ ինքը կատարված է։ Տեսեք, տեսեք, ես այսօր ունեմ բոլոր ապացույցները հենց նույն այս գործով, որտեղ որևէ քաղաքական կոմպոնենտ չկա, իրավական պրոցեսներ են սովորական, այսինքն պրոբացիայի ծառայությունը իր ֆունկցիան է անում, պարոն Արուշանյանը իր փաստաբաններով իր իրավունքն է պաշտպանում, իր համոզմունքների ձեռներով ավականին որպես առանձին մարմին քաղաքական իր որոշումն է ընդունում, շատ նորմալ իրավական պրոցեսներ են, որտեղ ոչինչ կանխորոշված չէ, մենք որպես այսպես ասենք, որտե են ուզում հանրությանը կցել։ Հարցը չհասկաց։ Պարոն Դամինյանը, պրոբացիայի ծառայություն նաև դիմել էր, պրոբացիայի ծառայություն նաև կարծեմ դիմել էր, որ վերադարձնեն նրան ազատազրկում, դա ինչ փուլում է, դա այն բողոքարկել է։ Դա այդա քննվելու է սեպտեմբերի առաջի շաբաթ, արդեն կարծեմ նույնիսկ դատավորական նշանակված, այս այդ կարևոր գործն է, երկու գործ է զուգահեռ։ Եվ ինչի համար է պրոբացիայի ծառայությունը նման, որ վճիռը չի կատարվում, պրոբացիայի ծառայությունը ստանում է դատարանի որոշում, որով որ պարոն Արուշանյանը դառնում է պրոբացիայի շահառու, եւ այդ վճռի մեջ գրած է, որ պարոն Արուշանյանը չպետք է լինի քաղաքապետ։ Տեսնում է, որ չի իրականացվում դատարանի որոշումը, դիմում է դատարան, ասում արգելի դատարան, ձեր այս որոշումը, որտեղ պարոն Արուշանյանը չպետք է լինի քաղաքապետ, չի իրականացվում, նա դեռ քաղաքապետ է, ու արդեն դատարանը որոշումը ինչա տեղի ունենալու հետագայում։ Ասում եք, որ դատարանը որոշում է կայացրել, որ Արուշ Արուշանյանը դադարեցնեն քաղաքապետի լիազորությունը։ Այդ որոշման մեջ ի՞նչ է գրված, որ Արուշ Արուշանյանը որպես թիմ ղեկավար, թիմ օրենքով ընտրված ղեկավար, պետք է դադարեցնի լիազորությունները, թե դա վերաբերվում է օրինակ նշանակովի պաշտոնների։ Եվ նաև չկա նշանակովի հարց չկա, այդ ասում ասում, որ չի կարող զբաղեցնել տվյալ պաշտոնը։ Եվ դուք ընտրողի պրոբացիայի ծառայությունը օրինակ դիմել է Արուշ Արուշանյանին, որ ինքը իր կամքով հրաժարական տա, բայց եթե Արուշ Արուշանյանին նշանակում է կամ ընտրում է համայնքը, ավականին է որոշում, ով լինի համայնքապետ, իր մեջից ընտրում է տվյալ անձին, որ նա պետք է լինի համայնքապետ,
այս պարագայով Արուշ Արուշանյանը շահառու հասցեատեր այդ պրոբացիայի ծառայության դիմումի հասցեատերը Արուշ Արուշանյանը թե ավականի ձեր վրա օրինակը բերեմ դուք մասնավոր իրավաբանական անձի աշխատող եք ՍՊ-ի ընդհանուրը աշխատող եք ճիշտ է հիմա որ հարգարժան Լիան Նատանի որոշում ստանա որ ինքը այլևս չի կարող այդ ՍՊ-ի աշխատողը լինի կամ Լիան պետք է գործից դուրս գա կամ ՍՊ-ն պետք է իրեն ազատի դատարանի վճիռը որպես հիմք դնելու երկու տարբեր այս որ դատարանի վճիռը պետք է կատարվի բանն է ստանդարտություն կա կառավարություն կա ներդրություն կա սանտրովի մարմին է ժողովուրդը դուք բռնանում եք ժողովրդի կամքին արդեն իրավական տենց շատ նեղ մասնագիտական քննարկում ենք ծավալում ու շատ կարևոր է որոշելու դատարանը սպասենք շատ արագ կտեսնենք առաջին ինֆորմացիան որ եղավ ասացին որ շտապել է պրոբացիայի ծառայությունը նման հայտարարություն ներսն արտադրության նախարարությունը պրոբացիայի մասով հայտարարություն անելով հետո նաև փաստաբանը հանդես եկավ այդ մեկնաբանմամբ ցինաց հետո հաստատություն կտան փաստաբանի Արուշ Արուշանյան ասաց համաձայն փաստաբանը ընդհանրապես կապ չուներ Արուշանյան բայց մի բան հասկանեք հիմա եթե նշանակովի պաշտոնը եւ դա նշանակում է կառավարությունը կառավարություն դա այլ հարց է բայց ընտրովի պաշտոն է սա ծեր գնահատման բայց որի հետ ես համաձայն չեմ բայց ծեր գնահատականն է ճիշտ է պրոբացիայի ծառայության որոշելու դատարանը կսպասեն օբյեկտիվ որոշման հիմա դասկա որ պրոբացիայի ծառայություն դիմել է որպես նորից ազատազատման դառնա Արուշանյան քանի որ չի կատարում վճիռը պաշտոնից հրաժարվելու մասով ճիշտ է քանի որ վճիռը իկատար չի ածվում պրոբացիայի ծառայությունը դիմել է արդեն պատիժով ազատազրկման ձևով իսկ եթե ազատազրկվի ինքը պաշտոնից հրաժարվելու է շարունակել եմ չէ միջև այդ ինքը քաղաքապետը ազատազրկման մեջ է պրոբացիայի ծառայությունը եւ դիմել է Արուշ Արուշանյանի որ հրաժարական ներկայացնի եւ դիմել է ավականին հիմա ոնց տեղեկացել է ավականին դատարանի վճիռի մասին այսինքն ավականին ինչի է տեղեկացնում եթե օրինակ դիմում է Արուշ Արուշանյանի որ հրաժարական ներկայացնի ի՞նչ քաղաքապետ Արուշ Արուշանյան որ պրոբացիայի ծառայությունը ուզում է ազատվել նրանից ամեն գնով նման գնահատականներ չեմ տալի այստեղ որևէ մեկը չի քննարկում որևէ մարդու լավ կամ վատ մասնակետ կամ գործիչ լինելու այստեղ կա դատարանի վճիռ որը լիազոր այսպես ասած մարմինը պրոբացիայի ծառայությունը աշխատում է այդ իրականացնելու վրա այդ ենթադրյալ հանցը դատարած անձը այսինքն չի կարող նման համայնք ղեկավարել մի բան էլ համնադրականի մասով որ ամեն դեպքում շատ ավելի կանես դժվար է մենք ուզեք եկեք ես ու մեզ առանձին հարց ունեմ էլի բարմեն ներողություն իա ներողություն